Նորից եմ ասում, որ հասկանալի լինի։ Մի վկայի ցուցմունքով ոչինչ չի լինում։ Առավել ևս, որ իր նկարագրածով մոտավորապես է հիշում, թե ով է եղել այդ պահին։ Բայց հիմա ունենք այդ վկային, եւ այդ վկան հաստատում է, որ Նորոն չի եղել։ Հիմա սա ունենք։ Հետո են, որ վկան ձեզ է ճանաչել։ Տղամարդը, որը գիշերը դուրս է եկել Հասմիկի տնից, Նորոն չի եղել։ Էլի եմ ասում, որ կինը շատ հստակ հերքեց Նորոյի վարկածը եւ լուսանկարով ճանաչել է քեզ։ Հիմա այդ կնոջը կանչել ենք բաժին։ Եվ քո անունը հիմա ոչ միայն կցված է գործին, այլ դու համարվում ես կասկածյալ։ Եվ նոր քննություն է գնալու քո ուղղությամբ։ Ես չգիտեմ, թե ոնց է ինձ ճանաչել։ Բայց ես գիշեր այդ տանը չեմ եղել։ Կքննենք, կհասկանանք։ Մանավանդ, որ 3 օր հետո ես ասել, որ այնտեղ ես եղել։ Այս պահին տուն գնալ չես կարող։ Ասա։ Լավ, ես չեմ հասկանում։ Խոսում եմ, թողնում ես, գնում ես։ Այդքան բարդ է հասկանալը, որ ես ուղակի վատ վիճակում եմ։ Դրա համար էլ թողեցի, որ մենակ մնաս, որ հասկանաս։ Տենց միշտ ինձ մենակ ես թողնելու։ Լավ, երևի ճիշտն էլ դու ես անում։ Արշակը ուր է։ Պահեցին բաժնում։ Ինչի համար։ Մագդա ընդհանրապես լարվելու կարիք չկա։ Արշակի վրա ոչ մի մեղադրանք չկա, ոչ էլ ինչ-որ ապացույց։ Ուղղակի այդ կինը, որը Հասմիկի տնից դուրս եկող տղամարդուն տեսել էր, նմանացրել է Արշակին։ Դրա համար պահում են բաժնում, որ մի քանի ճշտումներ անեն։ Լավ, ես չեմ հասկանում, ինչ ճշտումներ պետք է անեն։ Իրանք չեն հասկանում, որ եթե Արշակը կապ ունենար, չէր գնա ինքնական բաժին։ Դու լավ գիտես, որ Արշակը այս գործի հետ ոչ մի կապ չունի, ինքը ընդամենը ճիշտն է ուզել ասի։ Մագդա, մի հատ հանգստացի։ Ոչ քննիչը, ոչ էլ ինչ-որ մեկը մի վկայի խոսքի վրա չեն հիմնվում։ Ու սենց մեծ գործի դեպքում այդ համարյա ապացույց չի։ Հանգստացի։ Բայց այդ խոսքի պատճառով Արշակը մինչև հիմա տուն չի եկել։ Հետո ես իրոք սկսում եմ արդեն շատ վատ բաներ մտածել։ Դու լավ կլինի ոչ մի բան մի մտածի, ուղղակի սպասի։ Լավ, դու չես տեսնում մեր շուրջը ինչա կատարվում։ Տեսնում եմ, Մագդա։ Ու նաև տեսնում եմ, որ մենք ընդհանրապես վախենալու առիթ չունենք։ Ստուգում են, թող ստուգել։ Արշակը, որ մի 2 ժամ ավել բաժնում մնա, հաստատ իրան ոչ մի բան չի լինի, ոչ էլ մեզ։ Ես արդեն չեմ հասկանում, ով այս պատմության հետևում կանգնած։ Ում էր պետք Հասմիկին սպանելը։ Կամ Հասմիկ ում հետ պետք է տենց լուրջ խնդիրներ ունենար։ Չգիտեմ, Մագդա, ես ընդհանրապես պատկերացում չունեմ։ Ես ու Նորոն Հասմիկի բոլոր խնդիրների մասին միշտ իմացել ենք։ Հետո էլ Հասմիկի շրջապատը այս քաղաքում շատ փոքր էր։ Մենք ենք մեկ է դպրոցից մի քանի գոլեգա։ Էդո իսկ կարող է գյուղում թշնամիներ ունեցել։ Չէ, Մագդա, չեմ կարծում։ Գյուղում համարյա բոլոր իրար բարեկամներ են, այդ ինչ պիտի լինի, որ բանը հասնի սրան։ Չէ, հաստատ չէ։ Հետո որ ինչ-որ մի բան լիներ, ես ու Նորոն հաստատ կիմանայինք։ Մենք ենք Հասմիկի խնդիրները միշտ լուծում, ինչ-որ մեկը նեղացնում էր, մենք ենք գնում, ինչ-որ բաներ պետք լինում, մենք ենք հասցնում տեղ։ Հաստատ կիմանայինք։ Ամեն դեպքում ես վստահ եմ, որ ինքը ինչ-որ մեկի հետ խնդիր է ունեցել։ Ուղղակի երևի այդ ժամանակ արդեն իրար հետ չեք շփվել, դրա համար ձեզ չի ասել։ Կարող է, բան չունեմ ասելու։ Ասա։ Ձեր տան մոտի այգում եմ, արի։ Էդ դու կմնաս արևի մոտ, ես պետքա դուրս գամ Նորոյին տեսնեմ։
Սրտից դարդ եղավ, որ քեզ տես թողեցի ու գնացի։ Արի համարենք, որ դու չես հասկացել, թե ինչ ես ասում։ Նորա հասկանում ես, որ ես ուղղակի էլ չեմ դիմանում։ Իմ մոտ տպավորությունն է, որ ես օվկիանոսի մեջ խեղդվում եմ, օդ եմ ման գալիս, բայց այդ օդը չկա։ Ու ես անգամ ուժ չունեմ գլուխս հանեմ այդ օվկիանոսից։ Հանգստացի Մագդա։ Ոնց հանգստանամ։ Դու հանգիստ ես, որ ես հանգստանամ։ Հասկանում ես, իմ կյանքի երկու ամենակարևոր մարդիկ շատ վատ վիճակում են։ Իրանց նենց բանի մեջ են մեղադրում, որ ես անունը չեմ ուզում տամ։ Ես չեմ կարա ձեզնից ինչ-որ մեկին մարդասպանի դերում պատկերացնեմ, ես իրոք էդ չեմ կարա։ Ու կապ չունի էդ եղել է մտադրված, թե պատահական։ Ես չեմ կարա այդ արարքը անելուց ձեզ պատկերացնեմ։ Մագդա իմ համար հիմա երակի բարդ է։ Հասկանում ես, ինձ մեղադրում են մի աղջկա սպանության մեջ, ում հետ ես անձնական հարաբերություններ եմ ունեցել։ Ում հետ շփման ընթացքում իսկ ին եմ պատկերացրել, ում կարճ ժամանակ սիրել եմ։ Ու կապ չունի, թե մեր հարաբերությունները ոնց է ավարտվել։ Կարևորը այն է, որ եղել է։ Ինձ ուղղակի անծանոթ աղջկա սպանության մեջ չեմ մեղադրում, որ ես բան չզգամ։ Իմ ներսը ամեն ինչի մը խառնվել է իրար, էմոցիաները, զգացմունքներս, ես չգիտեմ։ Ես քո նման չեմ կարող այս իրավիճակը ընդունեմ ու հասկանամ։ Մի կողմից ուզում եմ գոռամ ու բոլորին ապացուցեմ, որ ես մեղավոր չեմ, բայց մյուս կողմից էլ ոչ մի բան չեմ կարող անեմ, որովհետև չեմ հասկանում ինչ է կատարվում, ուզում եմ հասկանամ ինչ է տեղի ունենում, ոնց սենց եղավ։ Հա, ես ինձ մեղավոր չեմ համարում, բայց չեմ էլ կարող ինձ հանգիստ պահեմ։ Ու չեմ կարա ես ամեն ինչը մատի արանքով նայեմ, որովհետև այդ աղջիկը իմ կյանքում տեղ է ունեցել ու ինչ էլ անեմ, այդ չի փոխվելու։ Իրա ցավը, իրա լավը ինձ կպտում անկախ ամեն ինչից։ Չեմ կարա ասեմ իմ գործը չի ու անցնեմ առաջ ու աչք փակեմ ես ամեն ինչի վրա, չեմ կարա, չի ստացվի։ Ես իրոք արդեն չգիտեմ ով ոնց, բայց իմ աղբերը հաստատ ավել այս պատմության մեջ։ Իմ աղբերը չէր կարա իմ տարիքի աղջկան մահվան դուռը հասցներ ու հետո ուղակի փախներ։ Այս պատմությունը մի տեսակ իմ աղբոր համար չի։ Մագդա ինչ է նշանակում ես չգիտեմ թե ով ոնց։ Այսինքն ես կարայի տենց բան անեի, բայց արշակը չէ։ Տենց է դուրս գալիս, հա Մագդա։ Չէ, դու շատ սխալ համեմատականներ ես հիմա տանում։ Այդ համեմատականները դու դրեցիր, ոչ թե ես։ Դու չես հասկանում, որ ես չեմ կարա քո ցավը շրջանցեմ, քո ցավը իմ ցավն էլ է։ Դու արդեն երկրորդ անգամ նույն բանն ես անում, Մագդա։ Իսկ իմ սրտին դարդ էր եղել, որ իմ սիրած աղջկան թողել ու գնացել էի։ Մտածում էի լավ մարդ է, կարողա չի հասկացել թե ինչ է անում, էմոցիաներին է տրվել, բայց չէ դու կոնկրետ համոզմունք ունես։ Նորո հերիք է շարունակես։ Ճիշտ ես ասում։ Երևի ավելևա ոչ մի բան չշարունակենք, որովհետև դու չես հասցրել ինձ ճանաչել։ Դու իմ մասին ուրիշ բան ես խոսում, բայց դեռ ուրիշ բան ես մտածում։ Կամ էլ երևի քեզ էս զեռ է տալիս, որ սենց մտածես, որ աղբեր հետ կապ չունի, բայց նորոն կապ ունի։ Նորոն կարար տես բան անել, բայց արշակը չէ։ Սենց է, չէ։ Դու զգում ես, որ թեման լրիվ ուրիշ տեղ ես նորից տանում։ Իսկ դու զգում ես, որ քո կասկածներից ավելի շատ է ցավաստում։ Դու չես հասկանում, ես Հասմիկի մահը չեմ կարող մարսեմ, ու պլյուս այդ կողքի խոսակցությունները, ու այդ ամեն ինչի հիմա ավելանում իմ սիրած աղջկա կասկածները, ու այդ ավելի շատ է ինձ ցավաստում, այդ ինձ քանդում է։ Իսկ քո սերը մարդու դրության մեջ մտնել, մարդուն հասկանալ, քո սերը այդ ամեն ինչը գոնե գիտի։ Իսկ քո սերը ինչ գիտի, կասես։ Քո սերը գիտի չվախենար, երբ որ շուրջ բոլորդ ամեն ինչ քանդվում է։ Գիտի վստահել, երբ որ շուրջ բոլորդ քեզ կասկածում են։ Գիտի կողքիդ մնալ, երբ որ ամեն ինչ քանդվում է քո կյանքում, հե։ Չէ, չգիտի։ Ու ինչքան այս պատմությունը երկարում է, այնքան ես հասկանում եմ, որ մեր սերը տենց էլ ոչ մի բան չի սովորել ու ոչ մի բան էլ չգիտի։ Որ մեր սերը այդ ուժը չի ունեցել։ Սերը միտեղ պետք է մարդու վիճակը թեթևացնի, ոչ թե շարունակությունը դառնա այդ ցավի։ Պարզ է։ Իսկ քեզ ով է իրավունք տվել իմ սիրունն հենց թերհավատորեն մոտենաս ոնց որ քոնին։ Քեզ ով է իրավունք տվել, որ դու հիմա իմ զգացմունքների մասին ես խոսում։ Ես ասում եմ, այն ինչ զգում եմ, պարզ է։ Դու
Դու դեռ ինչ-որ բան կարաս խոսաս։ Դու ոնց կարայիր իմ այսքան ազնիվ ու մաքուր սերը սենց կասկածի տակ դնեիր։ Նորով ոնց կարայիր։ Ինչ-որ ընկել ես անցյալի հետևից, ինչ-որ բաներ ես ուզում ճշտես։ Մեզ չես լսում, մեր ոչ մի ասածը դու չես ընկալում, չես հասկանում։ Ու ինձ ես մեղադրում այդ ամեն ինչի մեջ։ Աղբորս անունը պախարակելով ամենտեղ քայլում ես։ Շուշանի մահվան մեջ ես մեղադրում, ինչ-որ բան ես ուզում ճշտես։ Ու այսքանից հետո ես մի օր չեմ կասկածել քո սիրուն, մի օր հարցականի տակ չեմ դրել քո զգացմունքները, բայց դու մի վայրկյանում իմ սերը դրեցիր հարցականի տակ, մի վայրկյանում կասկածեցիր իմ սիրո վրա։ Ես ոչ մեկի անունը չեմ պախարակում, պարզա։ Մտածի խոսալուց առաջ, Մագդա։ Կմտածեմ։ Հաստատ կմտածեմ, բայց արդեն քեզնից հեռու։ Ինձ թվում է արդեն վերջ։ Իմաստ չունի ինչ-որ բան շարունակել։ Այս ամենաճիշտ պահն է ամեն ինչին վերջ տալու։ Ուղղակի լավ մնա։ Ապրես որ մնացիր։ Ինչ եղավ։ Խնդրում եմ կգնաս։ Մագդա, լսի, Ուղղակի գնա։ Ալո, Ոնց ես Լանա։ լավ, դու ոնց ես։ Լանա Արշակը բաժնում է։ Խոստովանել է, որ Հասմիկենց տանն է եղել։ Ու վկան Արշակին նմանացրել այն մարդուն, ով Հասմիկենց տնից դուրս է եկել։ Ինչ։ Այսինքն, Ես գիտեմ, որ դուք շատ մտերիմ եք։ Գիտեմ, որ Արշակը քո հետ միշտ կիսվում է։ Լանա, Արշակը կապ չունի, չէ, սպանության հետ։ Մագդա, իհարկե անմեղ է։ Դու հիմա ամենաշատը պիտի վստահես ու հավատաս Արշակին։ Չէ, ես իրան վստահում եմ։ Ուղղակի ուզում եմ, որ դու էլ ասես։ Մագդա, ես վստահ եմ, որ Արշակը ոչ մի բան չի արել։ Այդ մարդը հաստատ շփոթում է։ Ես գիտեմ, որ Արշակը անմեղ է։ Ես վստահում եմ իրան ու շատ։ Իրոք չգիտեմ ինչի որոշեցի քեզ զանգեմ։ Չէ, լավ արեցիր։ Ես քո զանգից միշտ ուրախանում եմ։ Ներսս ամեն ինչ այնքան է խառնվել, ամեն ինչ այնքան վատ է։ Ես ուղղակի ուզում եմ լսեմ, որ Արշակը անմեղ է ու լռեմ։ Լանա, ես ամեն ինչ կանեմ, որ Արշակը այս պատմությունից դուրս գա, անգամ եթե իմանամ, որ Նորոն է մեղավոր։ Ինչ։ Չէ, ես երևի իրոք գժվել եմ։ Ես արդեն չեմ հասկանում ինչ եմ խոսում։ Մագդա, հիմա գնաս առջրով լվացվի ու հանգստացի, հա բալես։ Ամեն ինչ լավ է լինելու։ Ու եթե ես քեզ պետք եմ, Նորմալ է ամեն ինչ։ Գոնե ծրվեցիր մի քիչ։ փորձում եմ։
Էլիս։ Գնատուն քնի, հա։ Նորոյին հարցեր չտաս խնդրում եմ, մինչև հասկանանք ինչ ենք անում։ Արշակին էլ չեն թողում գնատուն, պահում են բաժնում, Արսմիկի հեռախոսն էլ չկա։ Մի խոսքով, օրը մի բան պարզվում է։ Իսկ արևը կարող է բերենք մեր տանը մնա։ Չէ, Մագդան լրիվ մենակ կմնա կգժվի առանց դա լավ չի։ Բարի գիշեր։ Մագդա, պապան երբ կգա, շատ ա ուշանում։ Մագդա, Դե արև ինձ զանգեց, ասեց, որ մի քիչ գործեր ունի, այսօր կարողա չգա։ երևի ինքն ա, Չէ, դժվար արշակը լինի։ բա այս ժամին ով պիտի լինի։ Դու սպասի, ես գնամ դուռը բացեմ։ Կարելի է։ Լանա! Քեզ շատ էի կարոտել, ինչ լավ ա, որ եկար։ Ես ու Մագդան էլ տանը մենակ էինք, պապան շատ գործեր ուներ, չէր կարա գար։ Ես էլ քեզ էի կարոտել, բոլս։ Գիտես ինչքան բան ունեմ քեզ պատմելու։ Հա։ Հա, գիտես ինչ արագ եմ սովորում անգիրները։ Արևը քնեց։ Դե քեզ շատ էր կարոտել։ Այնքան խոսեց, ինքը իրա խոսալուց հոգնեց ու քնեց։ Մագդա, ուզում եմ վստահ լինես, որ ամեն ինչ լավ ա լինելու։ Հավատա այն ինչ, որ հիմա Արշակի հետ կատարվում է, այդ ընդամենը ժամանակի հարց է։ Գիտեմ։ Ուղղակի մեկ այդ անհանգստությունը կա։ Դու լավ գիտես, մենք այն դարում ենք ապրում, որ պարզ ու մաքուր մարդիկ ուղղակի չեն ընդունվում։ Հիմա սուտն ու կեղծիքը ավելի շուտ է ընդունվում, քան պարզությունը։ Ու կարան մարդուն մի վայրկյանում մեղավոր սարքեն։ Բայց հետո ամիսներ, գուցե նաև տարիներ պետք լինի ապացուցելու համար, որ այդ մեղադրանքները ուղղակի կեղծիք էին։ Իսկ եթե մենք մտածենք, որ մեր դեպքում այդ անարդարությունը չի գործելու, գիտես հիմա ամենակարևորը որն է, որ դու հավատաս Արշակի անմեղությանը ու Նորոյի, որովհետև այս պահերին մարդու կյանքում ամենադժվար շրջանն է լինում ու հենց այս պահերին է սկսում հասկանալ իրա կողքը ով է իրան ավելի հավատարիմ։
Մագդա, եթե մտքիդ ծայրով անգամ անցնում ա, որ կարա Արշակը կամ Նորոն անմեղ չլինեն, հանկարծ ցույց չտաս, խնդրում եմ քեզ։ Մենք հիմա ամենաշատն ենք պետք մեր հարազատներին։ Կներես։ Բայց ինչի համար։ Ես բան չասեցի։ Դու բան չես ասում, բայց ես զգում եմ, որ խանգարում եմ քեզ։ Իսկ ես եկել էի օգնելու նպատակով։ Ու առհասարակ իմ կյանքի բոլոր նպատակները միայն քեզ հետ են կապված եղել։ Մագդա, գիտես, ես երբեք երազանքներ չեմ ունեցել։ Այն երազանքներից, որ առհասարակ մարդիկ ունենում են։ Մասնագիտություններ, չգիտեմ, ճանապարհորդություններ, սիրուն ընտանիք։ Ես նման բաների մասին երբեք չեմ երազել։ Որովհետև կյանքը ինձ են հնարավորությունը չի տվել, որ ես նույնիսկ իրավունք ունենամ մտածել տենց բաների մասին։ Այդ ամեն ինչի փոխարեն իմ կյանքը ինձ քեզ ա տվել։ Ու իմ բոլոր երազանքները կապված են եղել մենակ նրա հետ, որ ես քեզ տեսնեմ ու միշտ լավ տեսնեմ։ Մագդա, գիտես, երբ որ ինչ-որ մի կերպ հեռվից իմանում էի, որ ինչ-որ հաջողության ես հասել, հետդ ապրում էի այդ պահերը։ Ու անդադար աղոթում էի, որ լավ լինես։ Չես հավատա, բայց ամեն օր Աստծուն շնորհակալություն եմ ասել, որ քո հաջողությունների պահին Արշակն ա քո կողքը իմ փոխարեն։ Ու այդ նրանից չի, որ ես քեզ չեմ սիրում։ Ես քեզ աշխարհում ամեն ինչից ու բոլորից շատ եմ սիրում։ Այդ նրանից հա, որ ես բան չեմ ունեցել քեզ տալու։ Ես ինքնավստահություն չեմ ունեցել, որ կկարողանամ քո կողքը լինեմ, նենց ոնց Արշակը կար։ Լավ, բա ինչի հայտնվեցիր։ Արդեն ինքդ քո հանդեպ ինքնավստահություն ունես։ Իմ հայտնվելու նպատակը այն չի եղել, որ դու իմանաս, թե ես ով եմ։ Ես ընդամենը էլ չէի կարողանում քեզ հեռվից տեսնել։ Ես չէի բավարարվում նկարներով։ Ես ուզում էի այդ սիրուն աչքերդ իրոք տեսնել։ Մագդա, կզարմանաս, բայց այս ամեն ինչից հետո ես չեմ պատրաստվում խնդրել, որ դու ինձ ներես։ Ու էդ էլ հպարտությունից չի։ Այդ նրանից հա, որովհետև ես չեմ կարող քեզ տալ այն ինչ, որ քեզ Արշակն ա տվել։ Ես պատրաստ եմ ամբողջ կյանքս էլի հետևել, հեռվից նայել, բայց նայել, որ դու լավ ես, որ դու երջանիկ ես։ Արշակը երբեք թույլ չի տվել, որ քո ոտքը թեկուզ մի անգամ սայթաքի։ Մագդա, գիտես, մեր կյանքում մի հատ շրջան ա գալիս, որ մենք սկսում ենք մտածել, որ մեր կյանքի ամենակարևոր բառը դարձել ա եթեն։ Այդ գիտես, որ եթեն ա, որ սկսում ես մտածել ու ասում ես, այ եթե ես այս ինչ բանը սենց չանեի, ու հետո հասկանում ես, որ դու երբեք էլ այդ ինչ բանը էլ չես կարող անել։ Ես ուզում եմ, որ դու միշտ երջանիկ լինես։ Ես չեմ ուզում քո կյանքը փչացնեմ իմ լաց ու կոցով։ Դու պիտի սիրուն կյանք ունենաս։ Ես գնամ։ Չէ։ Սպասի, դու եկել էիր, որ մենք մենակ չմնանք, չէ։
Բարի լույս ու բարի ախորժակ։ Ես ու Արևը շուտ ենք դուրս եկել, արդեն դպրոցում է։ Եթե մի բանի կարիք ունենաս, կզանգես։ Ալո։ Այն անգամ մեր հանդիպումը չստացվեց։ Հույս ունեմ չես մոռացել, չէ՞, թե ինչի համար էինք պայմանավորվել։ Չէ, ոչ մի բան էլ չեմ մոռացել։ Բայց ես քո հետ ցանկություն չունեմ այս թեմաները շարունակելու։ Տեղ ասեցիր եկա, ոչ հանդիպեցինք, ոչ էլ դեմքդ տեսա։ Անես որ ինչ հարցեր ունես, բաբկենի հետ պարզի։ Պարզա, ինձ էլ չզանգես։ Դու ոնց որ հասկանալու հետ կապված խնդիրներ ունես, հա? Բաբկենը մահամերձ է։ Վիճակը շատ վատ է։ Խնդրել է, որ քո հետ կապ հաստատեմ։ Արի խոսանք։ Այն անգամ չեմ եկել, որովհետև նկատել էի, որ պոչից նստած են։ Ես օրենքի հետ խնդիրներ ունեմ։ Բաբկենն էլ փողերս չհասցրեց տա, որ փախնեմ։ Հիմա իրա մեռնել ինձ զեռ չի տա։ Արի մի բան արա հորդ համար։ Հասցեն ուղարկի։ Դուրս ես գալիս։ Հա, տեղ կանչեցին։ Բայց եթե չես վստահում, հեռախոսս տամ ստուգի։ Ուզում ես մոտդ նշում արա, մարդ ես կարող էլի ինչ-որ մի բան լինի, չհավատաս։ Նեղացած ես։ Չէ, ուղղակի զգուշանում եմ բոլորիցդ։ Բարս ես, ինչ-որ բանով կարող եմ օգնել։ Ես ուզում եմ եղբորս տեսնել Արշակ Մարգարյանին։ Ներգապային Արշակին տեսնել չեք կարող, հարցը քննությանը։ Իմ աղբերը քանի ժամ աստեղ է, ես չեմ հասկանում, այդ հարցաքննությունը անվերջ է։ Ավելի լավ է սպասեք, մենք ձեզ հետ կապ կհաստատենք։ Մինչև աղբորս չտեսնեմ, ես ոչ մի տեղ չեմ գնալու։ Եթե կարող եք, նորեն տեղեկացրեք, թող բաժին կա։ Եթե միջև երեկո չհայտնվեց, ստիված եք նրա տուն գնալ։ Բայց նորոն ինչի համար պետք է գա։ Գևորգյանը իրեն հարցեր ունի տալու։ Բայց ասեց ուր ա գնում։ Չէ։ Մենակ ասեց, որ զանգաստացել պիտի շտապ դուրս գա։ Լուրջ եմ ասում, ես նորոյից ես վերջերս ընդհանրապես գլուխ չեմ անում։ Ու Ֆեդո, քեզ թվում է ես գլուխ եմ հանում։ Երկու բառ հետը խոսացի Հասմիկի մասին նեղացավ։ Մինչև այսօր մտածում եմ, որ կասկածում եմ իրան։ Բայց ես այդ հարցերը չէի տալիս, որովհետև կասկածում էի։ Ուղղակի ներքին տագնապ կար։ Մարդ եմ, ես էլ եմ, չէ՞ խճճվել։ Մագդանա, խոսամ գամ։
Չհասկացա։ Այս Հասմիկը ո՞նց է օնլայն։ Այդ դու էր ինձ զանգողը։ Հա։ Իսկ դու ինչ գիտես, որտեղից գիտես, որ բաբկենը լավ չի, հե՞։ Կարող է կապիշոնը թանես, որ դեմքդ տենամ։ Իմ դեմքը քեզ ոչի բան չի տա։ Լսի, ես այդքան ժամանակ չունեմ, արագ ասա, որտեղից գիտես, որ բաբկենը լավ չի։ Արդեն ասացի, վատա, տունը ծախել է, որ փողերս տա, են էլ գողացել էին։ Իսկ կարող է դու ես այդ ամեն ինչը արել, հե? Որ սես լավ տեղյակ ես ամեն ինչից։ Չէ, իզնից առաջ ընկնող ա եղել։ Շարունակի խոսա։ Բաբկենը քո օգնության կարիքն ունի, ուզում ա հանդիպեք։ Ստեղ սպասի եսա գալիս եմ, լսեցիր։ Էլի ստեղս հարմար չի, եթե շտապ չի, հետո հետ կզանգեմ, լավ։ Նորը սպասի կարևոր է։ Արագ ասա։ Հասմիկի հեռախոսը խուզարկման ժամանակ չէին գտել, չէ։ Ոստիկանների մոտ չի, չէ։ Հա։ Նորը ինչ-որ մեկը միացրել է հեռախոսը։ Նոր ինձ մոտ ցույց էր տալիս, որ Հասմիկը օնլայն է։ Ինչ։ Ես էլ չեմ հասկանում, թե ինչ է կատարվում, բայց ահա որ վախենում եմ։ Հասկացա, լավ։ Գործ ունի, արա Հասմիկի հեռախոսը քո մոտ, արա։ Ո՞նց հայտնվես այստեղ։ Ես ինչ իմանամ ով է Հասմիկը։ Ես ինչ հեռախոս է, ես իմ գարաժն էլ չի։ Խոսա արա, ո՞նց հայտնվես քո մոտ, նորից եմ ասում։ Շատ պետք է սպասեմ։ Խոսա ասում եմ։ Վերջապես եկար ախպեր, տեսել ես ինչքան ենք զանգել։ Ավելի լավա չգայի դու։ Ավելի լավա դրսում որ մերնեի տուն չհասնեի։ Ինչ է եղել։ Ապեր ինչ ա եղել, մի բան ասա։ Սիրտս պայթում այն դու։ Չգիտեմ ինչ անեմ, չգիտեմ գլուխս որ պատին տան, որ հանգստանամ։ Նորո մի հատ շունչ քաշի, մարդավարի բացատրի հասկանանք ինչու ես այս վիճակում։ Նորը կլինի խոսաս։ Խոսա հասկանամ ինչ ա եղել։ Վստահ ես, որ կդիմանաս։ Վստահ ես, որ ասածս կկարանաս մարս ես էլիս։ Այսինքն։ Նորո։ Ինչ ախպեր ես, գիտես հեշտ է այդ ասելը։ Ոնց ասեմ, որ հերես հերիք չի մարդ չի մի հատ էլ կարա մարդ սպանի, հետո ոնց ասեմ։ Ինչ։ Նորո ինչ ես խոսում։ Բաբկենն է Հասմիկի տուն մարդ ուղարկել։ Հենց նոր այդ լակոտի հետ էի։ Մարդը ուղարկել, որ Հասմիկին վախացնեն։
Այդ անասունները հերել է, հասմիկը ընկել է, նկատել է, որ չի շարժվում, վախից փախ է գնացել է։ Նորա ինչ ես խոսում։ Հելիսն է զանգեց, ասեց, որ հասմիկի եռախոսը միացված է ցույց տալիս։ Օնլայն է, ես այս զանգեցի, որ հասկանեմ ինչ է կատարվում, տեսա, որ այդ անասունի մոտից այդ զանգը գալիս։ Հավատս չի գալիս։ Հնարավոր չի։ Բա հիմա ուր է այդ լապտոպը նորը։ Փախավ է դու փախավ։ Ու հիմա Արշակին պահում են բաժնում, որովհետև մտածում են ինքն է սպանել։ Քեզ թվում է այդքան բանը ես չեմ հասկանում, դու։ Դու գիտես, որ ես կյանքում ամենաշատը ես անարդարությունից եմ զզվում։ Ուզում եմ Արշակը լինի, ով ուզում է լինի, բայց ինչ անեմ, ախպերս, ասա, ինչ անեմ, ոնց անեմ։ Դու կկարանայիր քո հոր դեմ բաժին գնայր ու ցուսմունք տայիր, կկարանայիր, դու անկախ նրանից ինչ մարտիներ, ինչ ձևի մարտիներ, կկարանայիր անեիր։ Հիմա հասկանում ես ինչի համար եմ ես այս վիճակում։ Ինչ ասեմ, նորը։ Բառ չեմ գտնում։ Ես գիտեմ, որ սխալ է։ Ու նախ առաջին ես հասմիկի հիշատեղի առաջ այս սխալ ու զզվելի, բայց ինչ անեմ ախպերս, ոնց գնամ օրս դեմ ցուսմուկ տամ, ինչ անեմ ախպերս, ասա։ Այսինքն քո հոր փոխարեն Արշակը պետքա պատասխան տա, հա։ Մագդա, Եթե ես չգայի ու չլսեի, դու ոչ մի բան չէիր ասելու, չէ։ Ու ստացվում է, որ Արշակը այնտեղ էր մնալու։ Լավ, գոնե արևի մասին մտածել ես, այդ երեխեն քո մտքով անցել է, հա։ ինձ ժամանակ տուր, Մագդա։ Ինչի համար։ Մագդա նորոն պիտի հասկանա ինչ անի կամ ոնց անի, մենք էլ պիտի հասկանանք։ Հիմա ոչ մեկի մոտ ոչ մի բառ։ Եթե կհասկացեն, որ նորոն իմացել է ու լռել է, կմտածեն, որ Բաբկենի տեղն էլ գիտի ու թաքցնում է, ու շատ վատ կլինի Նորոյի համար։ Իրան էլ հասկացի, Մագդա նոր է իմացել։ Տենց բոլորդ հավաքվել ու թիմ եք դարձել։ Բա իմ մասին կամ մեր մասին մտածել եք։ Լավ է դու ինչի էիր սպասում, դու ինչի չէիր խոսում։ Ինչի եք սպասում, որ Նորոյի papan փախնի ու Արշակը պատասխան տա, դրան եք սպասում։ Մագդա, ոչ մեկին ոչ մի բառ, Մագդա։ Պետք չի։ Պետք չի։ Չի ասի, ոչ մեկին ոչ ման չի ասի, հաստատ կսպասի մինչև լուծումը գտնենք։ Հանգիստ եղեք։ Ինչ է եղել։ Ես գիտեմ, որ դուք շտապում եք ու պետքա դուրս գաք, բայց ես ձեզ շատ կարևոր բան պետքա ասեմ։ Ես գիտեմ ով է սպանել Հասմիկին։ Ես հիմա ապացույց չունեմ, բայց գիտեմ ով ունի ապացույց։ Ոնց ես համարձակվել եկել ես, հա։ Ոնց ես համարձակվել։ Հանգստացի նորո։ Ինչ ուզում ես դուրս սպանի, բայց պետք է լսես ինձ։ Հանգստացի մի տեղդ մնա։ Նորո։ Ոնց հասկացա մենակ չես գալու, հա։ Ինքը մեղավոր չի։ Ես եմ խաբել, ես էլ կգամ ու պատասխանը կտամ։ Սուս մնա մի հատ, սուս մնա ասում եմ քեզ։